Բարև ձեզ։ Իհարկե, ուրախ եմ գտնվել այսպիսի միջավայրում։ Ինձ համար մեծ պատիվ է գտնվել այս շենքում։ Դժվար ժամանակներում ենք ապրում մենք։ Նույնը վերաբերում է նաև Միավորված Ազգերի Կազմակերպությանը, բայց կարծում եմ դժվարությունները նաև նրա համար են, որպեսզի կարողանանք հաղթահարել և ավելի արդյունավետ ճանապարհներ գտնենք հետագա համագործակցության և համատեղ աշխարհի կառավարման կամ հանրության կառավարման ձևերը գտնելու համար։ Ես վստահ եմ, որ մենք կարողանալու ենք դա անել։ ՄԱԿ-ի զարգացման գործակալության այդ ծրագիրները, դրանք հենց նպատակ են ունեցել ապագային միտված ծրագրեր։ Ես առիթ եմ ունեցել հետո էլի աշխատել և որպես փորձագետ, և որպես նաև նախարար, երբ որ կարճ ժամանակ աշխատում էի, մենք կարողացանք հասցնել մի փոքրիկ ծրագիր միասին իրականացնել, ես ձեզ խնդրեցի, շնորհակալ եմ, որ այդ միանգամից աջակցեցիք։ Ես վստահ եմ, որ ապագայում մենք շարունակելու ենք մեր համագործակցությունը, նոր գաղափարներ շատ կան հիմա, առավել ևս պետք է դրանցից ընտրել լավագույնը, որովհետև մենք հիմա պետք է շտապենք, բայց շտապելուց էլ պետք է իհարկե խելացի գործենք, այս սկզբունքով ենք առաջնորդվենք, արագ մտածենք, դանդաղ շարժվենք։ Այդ սկզբունքը կիրառենք։ Իսկապես հիմա մենք այս դարաշրջանում ենք ապրում և երբ որ անընդհատ ինֆորմացիաների հոսքեր է գալիս, պետք է կարողանանք դրանցից ընտրել են լավագույնը, որ հետո կարողանանք դրանք իրականություն դարձնել։ Եվ այստեղ իհարկե մենք ակնկալում ենք ձեր համագործակցությանը և Միավորված Ազգերի Կազմակերպության կառույցների և կոնկրետ նաև Միավորված Ազգերի Կազմակերպության զարգացման գործակալության աջակցությունը և ուզում եմ առիթից օգտվելով շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր աշխատելով ձեր կառույցում աջակցել են Հայաստանի Հանրապետության պետականության կայացմանը և շարունակում են այդ աջակցությունը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել իհարկե նաև բոլոր Միավորված Ազգերի Կազմակերպության ծրագրերին, այստեղ ներկայացված, նաև չներկայացված, որովհետև իրականում մեզ հնարավորություն է նաև տալիս ներկայանալու աշխարհին։ Շնորհակալ եմ նաև, որ հնարավորություն ունեմ ձեզ բոլորի ներկայությամբ շնորհավորել զարգացման գործակալության 30-ամյա աշխատանքի համար։ Շնորհակալություն մեկ անգամ ևս, շնորհավորում եմ։